Կփորձենայի պատասխանել ձեր հարցերին։ Հարցս վերաբերում է մեր հայրենիքի անվտանգությանը։ Վերջերս իշխանությունը մի այսպիսի կեղծ օրակարգ առաջ բերեց, որ եթե ազգաբնակչությունը չընտրի իշխանական թևին, նրանք չվերընտրվեն, լինելու է պատերազմ, սկսվելու է պատերազմ։ Մինչև անգամ այդ թվացյալ պատերազմի ամիսը նշեցին։ Ձեր կարծիքը այդ թեզի, վտանգավոր թեզի կապակցությամբ։ Այդ հարցին ես արդեն պատասխանել եմ, սեպտեմբերին չի լինելու պատերազմ, որովհետև սեպտեմբերին Փաշինյանը չի լինելու։ Ալիևը զարթնում է, մի հատ փռշտում է, էսի վախենում է։ Երեք անգամ արդեն լավ ծեծել է, աչքը վախեցրել է, երբ ուզում է մի հատ հայտարարություն անում, մեր ղեկավարը վազելով թմբուկ է նվագում, փոխանակ մի հատ տղամարդկությունը հավաքի, մի հատ պատասխանի։ Դրա համար էլ ծեծում են, դրա համար էլ պատերազմ են, դրա համար աչքները դնում են Սյունիքի վրա, դրա համար ուզում են 300 000 ադրբեջանցիներին բերեն լցնեն Հայաստան։ Դրա համար մենք ասում ենք ոչ, չի լինելու դա։ Ձեր ծեծված ղեկավարը գնալու է տուն։ Նորմալ մարդկանցով մենք ձգելու ենք մեր մեջքերը, մենք չենք վախենալու, ոչ մեկից չենք վախենալու, մենք ճիշտ հարաբերություններ ենք ստեղծելու մեր դաշնակիցների հետ, ովքեր մեր կողքին են լինելու, ցանկացած վտանգից մեր կողքին են լինելու։ Դրա համար դուք հանգիստ եղեք, մենք կարող ենք ծեծվել միայն Փաշինյանի դեպքում, ուրիշ տարբերակ չկա։ Հասկացա։ Հենց մենք հաղթեցինք, նույն օրը դուք կզգաք, բոլորի ախորժակները ընկնելու է իրանց տեղը, դեռ մենք ոչինչ չենք անելու դրա համար, որովհետև բոլորն էլ գիտեն, որ մենք ծեծվող չենք։ Մենք Լոռի մարզով, Վանաձորով վստահում ենք ձեզ։ Առաջնորդեք մեզ։ Շատ շնորհակալություն։ Ես ասեցի, Լոռու մարզի հաղթանակը ինձ համար շատ կարևոր է։ Պարոն Կարապետյան, բարև ձեզ։ Անչափ երջանիկ եմ։ 10 ամիսների մեր տառապանքից հետո ձեզ հետ միասին 10 ամիս տառապել ենք։ Դուք մեր լեգենդն եք, ազգային լեգենդը, ազգային հպարտությունը, ամբողջ աշխարհում ճանաչված մարդ, եւ այն մարդիկ, ովքեր որ ձեր ոտքի տակի փոշին չարժեն, այդպիսի մարդիկ ուզեցել են ցավ պատճառել ոչ միայն ձեզ, այլև մեզ, ամբողջ հայ ժողովրդին։ Ես ձեզ նվիրեցի Վանաձորից բերած յասամաններ, բայց տիկին եթերին չկար, ասեցիք իրան կտաք, բայց չկա։ Հեսա գալիս է։ Ես ձեզ հանձնել Շնորհակալ եմ անչափ, պարոն Արեցիք, մի ամեն օր ինձանից ծաղիկ է ուզելու։ Անչափ երջանիկ եմ ձեզնից։ Շատ շնորհակալություն, Մայք ջան։ Շատ զգացված եմ, շատ ուրախ եմ հուզիչ խոսքերի համար։ Իրոք, ես ասեցի, հենց առաջ օրից ես զգում էի, որ մեր մարզը իմ կողքին է։ Հենց առաջ օրից դա զգացվում էր։ Դրա համար ես դա երբեք չեմ մոռանա։ Պարոն Կարապետյան, Թումանյան համայնքից եմ, Լոռու մարզի, փոքր քաղաք է, արդյունաբերական։ Հող չունենք ընդհանրապես, գործարանները փակվել են։ Իմ ժողովրդի խնդրանքը, որ մեր արդյունաբերությունը զարգացնենք։ Դա մեր ծրագրի մեջ կա, հիշում եք, 300 000 աշխատատեղ։ Դրա մեջ մտնելու է անպայման վերականգնել բոլոր, փորձելու ենք բոլոր արդյունաբերական հզորությունները, որը գոյություն ուներ, հիմա գոյություն չունի։ Բայց այս իշխանությունները մտան քաջարանում, սկսեցին իրենց գրդոնը անել, էլ իրենց հետաքրքիր չէր հարցեր լուծելը, որովհետև հիմա ինչ կա, իրենց շատ է ձեռնտու։ Նրանք լավ տեղավորվել են Քաջարանում, Թեղուտում, իրենց հարցերը լուծում են, Դրա համար ոչ մեկի հետաքրքիր չի, որ նորից մենք վերամշակենք հողը, ստանանք պղինձ, պղինձից է նորից ստանանք, մենք հիմա պղինձը առնում, չգիտեմ որտեղից բերում ենք, որ Տաշիրի մեր ստեղծած կաբելի գործարանը աշխատի։ Երբ որ մենք 100,000 տոննա պղինձ տանում ենք Չինաստան ենք տալիս։ Պատկերացնում եք ինչ ծախսեր ենք անում, էֆեկտիվությունը լրիվ գցում ենք, մենք էլ գնում ենք ուրիշ տեղից պղինձ ենք բերում։ Ընդամենը մեկ գործարան է պետք, որ վերամշակի ամբողջ Հայաստանի կոնցենտրատը։ Մենք նույնիսկ նախագծերի մասով ահագին առաջ ենք գնացել, դա կլինի մեր ամենաարագ գործը, որ մենք կանենք։ Բացի դրանից մենք նայելու ենք ինչի հնարավորություն կա, վերականգնելու ենք գործարանները։ Պետք է նայենք ինչն է ձեռնտու Հայաստանին։ Մենք շատ մեծ ակցենտ դնելու ենք Լոռվա բնության վրա։ Տուրիզմը շատ արագ է զարգանում, շատ արագ։ Ու փորձելու ենք սկսենք սկզբից մարդկանց աշխատատեղերով ապահովենք, որ չթողեն գնան։ Մենք որ սովորում ենք դպրոցում, 750 երեխա ենք սովորում։ Հիմա մնացել է ընդամենը 130 երեխա։ Դուք պատկերացնում եք ինչ կան անկում կա։ Բայց մեր գյուղը գոնե հաջողված գյուղ է, ահագին հարցեր մենք գյուղի համար լուծել ենք։ Ես պատկերացնում եմ այն գյուղերի վիճակը, որտեղ բացի ասֆալտից ոչ մի հարց լուծած չի։ Ասֆալտը տանում են գյուղեր, բայց այդ գյուղերում մարդ չի ապրում։ Ես դրա մասին եմ ասել։ Իմաստը ո՞րն է, տանում եք դպրոց եք սարքում մի գյուղում, 240 հատ դպրոց փակում են, մի 30 հատ սարքել են ու ուրախանում են։ Հիմի մի գյուղում սարքում են, 4 գյուղում փակում։ Մեր մոտ։ Այսինքն այդ գյուղում էլ երեխա չի էլ ծնվել, այդ 4 գյուղ։ Բա էդ է, մենք դրա համար գնում ենք հիմնական հարցը լուծելու առաջի հերթին, դրա համար նայել եք, չեք նայել, Մելոյան Գոհարը, եթե պետք է մի հատ էլ ներկայացնի, նայել եք։ Դա լինելու է մեր պետության գլխավոր ծրագիրը, դա այդ ծրագրի առաջի մասն էր։ Այդ ծրագիրը լինելու է շարունակական։ Մենք այնպես ենք անելու, որ ունենանք բնական աճ։ Պատկերացնում եք, բնական աճը ծնվողների եւ մահացողների տարբերությունն է։ Ես հասկանում եմ իշխանության ցանկությունները։ Իրենք պլան ունեն դրած, սկզբից սահմանամերձ գյուղերն են հայաթափում ադրբեջանցիներին լցնելու համար, բայց հենց մենք ապրել ենք ադրբեջանցիների հետ, կոնկրետ Տաշիրում մենք ունեինք ադրբեջանցիների գյուղեր, մի 6-7 հատ։ Դուք գիտեք իրենք ինչ արագությամբ բազմանում են։ Դեռ նախկինում սովետական ժամանակ այդ նպատակը այդքան ագրեսիվ չի եղել։ Հիմա դա լինելու է շատ ագրեսիվ։ Իրենց պետք է շատ արագ Թուրքիան միացնեն Ադրբեջանին։ Դրա համար ասում են խաղաղությունը, գիտեմ, որ այս հարցով ավելի արագ են միացնելու առանց զոհերի։ Բերելու են, լցնելու են ադրբեջանցիներին մեր երկիր, հետո էլ մի հատ ռեֆերենդում կանեն, որ մենք երեք բարեկամ երկրներ ենք, միանանք իրար, պրծնենք։ Սրա մասին է խոսքը։ Վտանգը ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք, քան դուք պատկերացնում եք։ Այս նվաստացած վիճակը մենք մի օր պետք է կանգնեցնենք, այսինքն հունիսի 7-ին պետք է կանգնեցնենք, փոխենք, ժողովուրդ ջան, փոխենք։ Ես իմ շատ լավ կյանքը փոխում եմ սրա հետ։ Ինձ հավատացեք, իմ կյանքում սա վերջի բանն էր, որ ես կուզեի իմ ընտանիքի համար։ Բայց երբ մենք արդեն պատերազմ ենք հայտարարում մեր եկեղեցու դեմ, այսինքն ինչի մասին ենք խոսում։ Դրա համար պայքարելու ենք, լոռեցիներով ավելի ուժեղ ենք պայքարելու, որտեղ մեզ համար մեր Լոռին շատ թանկ է։ Պարոն Կարապետյան, նորից բարև ձեզ։ Ես 100%-ով համոզված եմ, որ դուք ընտրվել եք արդեն։ Իմ մեջ դա կա։ Գիտեմ։ Իմ միակ խնդրանքը, գիտեմ, որ արդեն դուք մեր վարչապետն եք, սպիտակին աշխատող չանեք։ Շատ շնորհակալություն։ Համոզված եղեք, որ մենք Դուք ձեր վստահ եղեք, կողքն ենք։ Հայաստանում չի լինի շրջան, որ մենք աչկատող անենք, առավել եւս Սպիտակի շրջանը, ամենատուժված շրջանը։ Ես, դուք կարող ա չգիտեք, բայց երկրաշարժի ժամանակ նստած եմ եղել Սպիտակեն Ռոսիա ճանապարհի վրա ռեստորանում։ Ես ամեն ինչ տեսել եմ երկրաշարժի օրը։ Ճիշտ է, մենք չենք հասկացել ինչ կատարվեց։ Հասանք Կիրովական, նոր հասկացանք, մարդիկ որ վազվզում գոռգոռոցներով, հասկացանք, որ սա երկրաշարժ էր։ Ես ամեն ինչ տեսել եմ, ես գիտեմ Սպիտակի արտադրական պոտենցիալների մասին, ես ամեն ինչ գիտեմ։ Դա համատարած պրոբլեմ է, որովհետև մեր երկրում չի եղել մարդ, ով մտածել